ժողովուրդ, այսօր հանգիստ vibe-էր ա, ես իմ կայֆին 80-ականների ռոք եմ լսում ամերիկյան, շատ եմ սիրում այդ vibe-երը իրականում, լավ շոգ ա, լավ կայֆոտ արև ա վրոձի, եղանակը մեր կողմից ա, ու այսօր կարևոր օր ա, ժողովուրդ, վայրո ինչով ա կարևոր, ինչ ես անում, ուր ես գնում, երևի թե շատերդ արդեն տեսեք, Շելը եկա ռեկլամ էր անում, ես տեկամ, ես էլ եմ ասել որ լինելու եմ, գնում ենք Շելի բացման, ժողովուրդ։ Այս կամերան իրականում դուրս չի գալի ոնց ա mount եղած, որտեվ գնալով ավելի ու ավելի ա վիբրացիա լինում ոնց որ։ Alright, alright. Yes. Okay. Anyways, ինչ է ասում։ Այս կամերան մի քիչ շատ ա վիբրացիա լինում, ես թվում ա կանգնելու եմ միտեղ ու հանում իրան։ Իմ սիրուն երեսը էս կասկի տակից որ չի երևում, չեք կարենա էլ տեսնեք վիդեոյի երկրորդ կեսին։ Так что ես թվում ա առաջինը դրանով զբաղվենք։ Որտեվ չկորցնենք, GoPro-ն կայֆ չի կորցնելը։ Բայց այս արանքում գոնե նկարեցինք, իմ երեսը բավականաչափ տեսաք։ Ես այսօր հագած եմ ստանդարտ Rider and Ready outfit-ը։ Ու մենք Ducati-ով ենք, ու օրվա ոնց որ պլանները, ես հեսա միտեղ կանգնեմ ու կամերան հանեմ ու կպատմեմ ձեզ արդեն օրվա պլանների մասին։ Oh my God, man. Ես թվում ա հենց թե միտեղ էլ կանգնելու եմ, որտեվ չգիտեմ, ինչ որ անվստահելի է այս ամեն ինչը։ Alright, էս երկար չտևեց։ Բայց սես վիդեոներ նկարելու խնդիրներից մեկն է հենց էս ա, ժողովուրդ, որ մեկ-մեկ դե կոմպրոմիսի գնաս, որտեվ տեխնիկան, որ հույս ունեիր կաշխատի, չի աշխատում։ Թազա էլ arm եմ առել, այն օրը։ Fucking hell. Հա, մենք կստացի ուշանում ենք։ Ես էդ էլ ասեմ։ Մենք այսօր ներկայացնում ենք, կարելի ասել, Ducati բրենդը, դրա համար եմ Ducati-ով գնում։ Գնում ենք աերոպորտ, ժողովուրդ։ Աերոպորտում բացում է Շելի ամենամեծ, վրոձի տարածաշրջանի ամենամեծ լցակայանը, holy shit, էս ինչ շոգ ա։ Oh my God, man. Ոչ, ամենամեծ, այսպես երևի ավելի լավ, ամենամեծ տարածաշրջանն է բացվում։ Մենք գնում ենք այնտեղ հյուր լինելու Ducati բրենդի տակ, Շելի հետ, սենց համագործակցություն բան։ Հազիվ օդ եկավ։ Alright. So, գնում ենք վրոձի բացմանը։ Ես թեթև ծրագրից շատ թեթև եմ խաբար, բայց վրոձի լինելու ա լիքը թույն ավտոներ, մոտոներ, մերոնք են Ducati-ներով լինելու։ Ոչ միայն մերոնք, բայց նաև դուք կարող ա լինեք, ժողովուրդ։ Հենց հիմա որ նայում եք, կարող ա դուք նաև եկել եք ու տենց կայֆ էր։ Ու այդ առումով, չգիտեմ, exciting ա, ես հույսով եմ ձեզ կհանդիպեմ, հույսով եմ դուք կգաք կբարևեք ինձ, կասեք Rider, մենք քեզ շատ ենք սիրում։ Ճանապարհը մեր մոտ հələ մի 5-ից 7 րոպե կա։ Mercedes, ասենք ինչ անում, սիրտս կայնեց։ Մեկը աջ ես անելու, էլի, վրես ես ուզում հելնես։ Մեզ մուզիկա է պետք ինչ որ ընտրել, որտեվ սես ճանապարհներին առանց մուզիկայի լավ, անհետաքրքիր է։ Ամերիկյան vibe-երը լավ էր, քանի կար, բայց մենք ոնց որ ուշանում ենք արդեն։ Կստացի, հենց այդ հարցով մի հատ սաղդ կոմենտ գրեք, էլի։ Ես կոմենտները շատ չեմ տենում այս իմ վիդեոների տակ, բայց շատ կուզեմ, որ մի քիչ ավելի engagement-ը շատ լինի։ What the fuck? What the fuck? Uh-oh. Մեր մոտ բավականին լուրջ խնդիր կա, ժողովուրդ։ Fuck։ Բավականին լուրջ խնդիր կա մեր մոտ ոնց որ։ Ռուշնիկի ոտի բանը կոնկրետ պրոստը պոկվեց գնաց։ What the fuck? Well, էս էլ ձեզ սեմատիկան այսօրվա։ Լավ, էս չի կանգնած ինձ։ Մինչև Shell գնալը, ունդ է մասնակցել event-ին։ Oh my God, ասես կյանքումս էի քշել։ Why? What the fuck is going on, man? Ասենք, սաղ վիդեոն լրիվ ուրիշ ուղղությամբ է գնում այս պահին։ Fuck։ Oh, hey, what's up? How are you? How are you, my friend? Good, how are you? Nice seeing you. Yeah, it's looking good. You haven't seen this one. I saw it in the garage. Oh, yeah. Up there? Oh yeah, okay. All right, ժողովուրդ, բարով խերով ասանք, ոնց ես ախպեր ջան։ Hello. Yeah. Boom, մի հատ է սենց արդեն հանեց մեկա ձեռնից։ Yeah, likewise. All right. Էս է ձեր Shell-ի բացումը, ժողովուրդ։ Վրտոն շատ լավն է։ Մոտոներն է ապե։ Լավ է նայվում։ Yeah. Դու աբզորներ եք, չէ՞ անում։ Հա։ Դա Monster-ը սարա էլի։ Կարելի է մի օր, հա։ Արան էլ էր համոզում իրականում։ Ստե հա, ինքը իրանն է էսի։ Yeah. Boom, ժողովուրդ։ Rider in Red officially here. Փոքր խնդիրներով բանով, բայց կարևորը հասանք։ Alright, ժողովուրդ։ Մենք արդեն Shell ենք։ Մոտոներ ստեղ, մոտոներ այնտեղ, մենք Monster-ներով ենք հավաքվել։ Կան լիքը սիրուն աղջիկներ։ Oh yeah. Կան լիքը սիրուն վերտալյոտներ։ Oh yeah. Լիքը ավտոներ։ Ընկերներն են գնում գալի խառը։ Դի որ կայֆոտ էլ լինի։ Ինձ թվում է։ Դի որ հավես էլ լինի, հետաքրքիր ինչ-որ պահեր որ բռնեցնեմ, անպայման կնկարեմ։ Ու որ այդքանը։ Subscribe ենք ելնում ոնց որ միշտ, չէ՞։ Subscribe են ելնում։ Ու like։ Yeah, ու like։ Yeah։ Այ ժողովուրդ, մենք մի հատ եկեք մեծ կռուկ տանք։ Դուք որ վիդեոյի մեջ երևաք ոչ, ինչ է։ You guys okay? Can I get a wave? Not terrible. All right, thank you. Oi, oi, oi. People are not used to being on fucking video and stuff, man. Ես երբ միակն եմ, որ ես vlog եմ անում այս պահին, այս կարգի բանով, բայց եկեք մի հատ կռուկ տանք, տենանք ինչ ենք տեսնում, ում ենք տեսնում։ Սեկան ռեկլամին ավտոներ բաներ։ Իսկ չգիտեմ ձենս ոնց է լսվելու այս շոքորի մեջ, բայց հուսով եմ լավ կլսվի ժողովուրդ։ Հələ որ պերիմետրը լավ մեծ է, լավ ահռելի տարածք է, ու թույն է, ստե կարելի է մոտոյով գալ, ու թույն է, ստե կարելի է մոտոյով գալ նաև բենզին լցնելու համար ու energy drink առնելու համար։ Вообще, այս աերոպորտի ճանապարհը շատ եմ ես սիրում։ Իսկ ընդհանուր vibe-ը pretty հավես է։ Bunch of people, you know, մի այլ կարգի բարձր մուզիկա, you know, Shell recharge. They even do electricity, I guess. How cool is that, right? And the best of it all, շատ լավ է նայում։ All right, we got our bikes over here, ladies over here and the bikes. Մոտոներ դուք ժողովուրդ, սա օրը տենում եք։ Այս հենց այն Street Fighter-ին review էի ես անում այն օրը։ Եթե չեք տեսել այդ վիդեոն, ժողովուրդ, կլիկ ենք անում այստեղ, ինքը կլինի, ինքը, ձեր համար է նայելու 32 րոպե pure Ducati fun, baby։ ול որ այդքանը, իհարկե, եթե ինձ հետևում եք, արդեն գիտեք, որ մենք ստե merch էլ էինք երեկ նկարում, ֆոտոներ էլ դրելու են Instagram-ում, follow ենք անում ինձ Instagram-ում։ Ու հələ որ honestly փորձում ենք չվառվենք, honestly փորձում ենք դիմանանք այս ամեն ինչին։ Մենք ստե station ենք եղել մոտոներով, vibe-ը լավն է վրոձի, ինչ որ բան չի երգում, ու այդ հենց healthy fucking energy drink, baby, ես մազեր չեմ կարող գսեմ։ Кстати, այս վիդեոն որ արդեն նայեք, այս արանքում իմ մոտ սրա մյուս օրը, վիդեոն նայելու օրը չէ, վիդեոն նկարելու մյուս օրը իմ մոտ ծնունդն է, ու մտածում եմ ինչ անեմ։ Actually, եթե կարող է ինչ-որ մի պահ գցեմ բռնեմ, Instagram-ում կտեսնեք, կարող վիդեո նկարեմ։ Այդ ժողովուրդ, subscribe ենք անում։ 90%-ը մեր նայողների subscribe եղած չի, ու 90%-ը մեր նայողների like չի անում։ Like-ը շատ կարևոր է, comment-ն էլ է շատ կարևոր։ Comment են գրում, թե ինչքան ենք սիրում Riding Ready-ին, ու մի հատ է comment են գրում, թե որտեղ ենք բենզին լցնում։ Boom։ It's the ժողովուրդ։ Holy shit։ Այս ակնոցները տվեցին այն բանով, որ վրոդի ես պիտի սենց հարբած տեսնեմ աշխարհը, թե հարբած վիճակում ինչ է երևում։ Ունես տհաճ է այս ամեն ինչը, եթե ես սենց հարբած եմ ելնում, I'm sorry guys, բայց կոնկրետ գլխապտույտ է դեռ ստեղծում ու անտանելի է։ Ու պլյուս իդիոտի տեսք ես ունենում մեր մեջ ասած էս ակնոցները։ Հուսում խմած այդքան վատ չի գոնե։ Իհարկե, այս ամեն ինչը առնշների չի լինում։ Է, Արենը կայֆեր է անում։ Այս շան պահ իրական Հայաստանի համն է, ժողովուրդ։ Օրվա ամենակարևոր պահն է նա, որ we got this man. Hey man, how are you? You good? That thing sounds nice. Yeah. Այ ժողովուրդ, մեր party-ն ոնց որ պրծավ, սաղ արդեն հավաքվում են, ես ընկերուս հետ եմ։ We got Rudy over here, man. Ինչ, մոտոները կանգնել ենք տես մի քանի հոգով ստվերի տակ, ես մի հատ էլ ընկերոջ եմ սպասում։ Այս ինձ ա թվում թե կամերան կեղտոտ ալ, մի վայրկյան, ժողովուրդ։ Alright, ու ինչ էի ասում։ Ոչ էտա։ Մի քիչ էլ ժամանակ անցնի, մի քիչ էլ կխմենք, պրծնի կգնա։ Party-ն ոնց որ հավես էր, վրոձի շփվեցինք մարդկանց հետ, վրոձի կայֆ էր։ Այդ ամեն ինչից բացի ինձ թվում է էլ բան չի մնում ասելու, բացի նրանից, որ պետք է like անել, share անել, subscribe լինել։ Մեծամասնությունը նայողների subscribe եղած չի, ժողովուրդ։ Subscribe-ը կարևոր է, շատ կարևոր է, որովհետև մենք ուզում ենք լավ թափ հավաքենք ու դա որ շատ է օգնում մեզ։ Так что կլինենք կապի մեջ, մերսի որ նայում եք։ Boom. See ya.